Բարև ձեզ հայրենակիցներ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Շարունակվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության առընթեր ոստիկանության ավտոպարկի թարմացումն ու համալրումը։ Վերջերս Ղարաբաղ Տելեկոմ փակ բաժնետիրական ընկերությունը որպես նվիրատվություն ԼՂ ոստիկանությանն է տրամադրել 3 հատ Beit F3 եւ 2 հատ Niva Magnişi ավտոմեքենաներ։ Սույն թվականի օգոստոսի 16-ին նշված ավտոմեքենաները պաշտոնական հանդիսակարգով տրվեցին համապատասխան ծառայությունների պատասխանատուներին։ Տրանսպորտային միջոցների թարմացումը անշուշտ նպաստավոր նախապայման է ծառայությունը առավել արդյունավետ կազմակերպելու, հանցավորության դեմ պայքարը որակական նոր հարթություն տեղափոխելու համար։ Արդեն բարի ավանդույթ է դարձել ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության, Ստեփանակերտի քաղաքապետարանի եւ ԼՂ կառավարության առընթեր սպորտի պետական կոմիտեի կողմից ամեն տարի կազմակերպվող Կաշվե գնդակ մարզական միջոցառման անցկացումը մայրաքաղաք Ստեփանակերտում։ Մինչ մրցաշարի մեկնարկը ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության դահլիճում միջոցառումը հովանավորող ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչության, Արցախ էներգո փակ բաժնետիրական ընկերության եւ Էմբադա առևտրի կենտրոնի ներկայացուցիչները երեխաների նվիրեցին մարզական հագուստներ։ Կաշվե գնդակ 2014 միջոցառմանը այս անգամ մասնակցում էին մայրաքաղաքի տարբեր փողոցների 2002-ից 2004 թվականներին ծնված անչափահասների ընդգրկմամբ ձևավորված շուրջ 20 թիմեր։ Սույն թվականի օգոստոսի 13-ին կայացան եզրափակիչ խաղերը եւ իհարկե երեխաների համար սպասված պարգևատրման արարողությունը։ Բոլոր թիմերն էլ հովանավորների կողմից արժանացան պարգևատրումների։ Առանձին մրցանակներ շնորհվեցին նաև եզրափակիչ անցած թիմերին, ինչպես նաև լավագույն խաղացող, դարպասապահ, պաշտպան անվանակարգերի արժանացած փոքրիկ ֆուտբոլիստներին։ Կարելի է համարել, որ միջոցառումը կայացավ, որի վառվկայությունը երեխաների ոգևորությունն էր։ Խաղել եմ Պումա թիմից, գրավել ենք առաջին տեղը, շատ հաճելի է եղել։ Խաղացել եմ էներգո թիմից, բայց ափսոս տեղ չեմ գրավել, բայց հուսով եմ մյուս տարի ավելի լավ կխաղանք եւ տեղ կգրավենք։ Կուզենայի հաճախ լինել այդպիսի խաղեր։ Չնայած որտեղ չեն գրավել, բայց շատ լավ խաղալ է, կուզեի շատ լինել այս խաղերան, վերկրենք պերվի տեղ բռնեինք։ Խաղացել եմ Մադիսկի թիմից, բռնել ենք երկրորդ տեղը, շնորհակալ եմ կազմակերպողներին եւ հուսով եմ մյուս տարի առաջին տեղը կբռնենք։ Ամեն տարի Ստեփանակերտ քաղաքի ոստիկանության վարչության անչափահասների գործերով բաժնի կողմից կազմակերպվում է Կաշվե գնդակ սպորտային միջոցառումը, որը իրականացվում է համատեղ Ստեփանակերտի քաղաքապետարանի եւ կառավարության առընթեր սպորտի պետական կոմիտեի հետ։ Միջոցառման նպատակն այն է, որպեսզի ամառային շրջաններում մեր իսկ երեխաներին կտրենք փողոցներից եւ ներգրավենք սպորտային միջոցառման մեջ։ Յուրաքանչյուրիս գերխնդիրն է, որպեսզի հնարավորություններ ստեղծենք, որպեսզի մեր երեխաների դեմքների մի ժպիտ լինի։ Կան երեխաներ, որը պարապում են մեր Լեռնային Ղարաբաղի ֆուտբոլի ֆեդերացիայի թիմերում եւ կան երեխաներ, որը մասնակցում են Հայաստանի առաջնությունում։ Լավ երեխաներ ունենք, որը կարան հետագայում դարձնել մեծ ֆուտբոլիստներ։ Ոստիկանությունում գիտակցում են, որ ճանապարհատրանսպորտային պատահարները նվազագույնի հասնելու հիմնական միջոցը կանխարգելիչ աշխատանքների ակտիվացումն է։ Իրենց բնույթով դրանք բազմազան ու բազմապիսի են, սկսած ճանապարհային երթևեկության կանոնների ապահովումից մինչև ճանապարհային անվտանգ երթևեկության քարոզչության եւ հանրապետության ճանապարհների ու փողոցների վիճակի վերահսկմամբ։ Իդեպ, վերջինիս նկատմամբ հսկողությունը ամենաառաջնային գործառույթների շարքում է։ Գաղտնիք չի, որ մեր հանրապետության, այդ թվում մայրաքաղաքի մի շարք փողոցներ մեղմ ասած այնքան էլ բարեկարգ վիճակում չեն։ Ու չնայած համապատասխան կառույցների կողմից ճանապարհաշինարարական աշխատանքները վերջերս ավելի են ակտիվացել, սակայն դեռևս կան ճանապարհահատվածներ, որոնց վերանորոգումը օրվա հրամայական են։ Իրական պատկեր ստանալու համար ԼՂ ոստիկանության ճանապարհային ճանապարհապարիկային ծառայության ավագ տեսուչ, ինժեներ ոստիկանության ավագ լեյտենանտ Արսեն Խաչատրյանի հետ միասին որոշեցինք շրջագայել մայրաքաղաքի փողոցներում։ Մեզ էր միացել նաև Ստեփանակերտի քաղաքապետարանի զարգացման ծրագրերի բաժնի առաջատար մասնագետ Պավել Պողոսյանը։ Ճանապարհային երթևեկության կազմակերպման արդյունավետության բարձրացման, ճանապարհային նշանների տեղադրման եւ ճանապարհների քանդվածքների վերանորոգման նպատակով ճանապարհային ոստիկանության կողմից պարբերաբար հետազոտման են ենթարկվում մայրաքաղաքի բոլոր փողոցները։
Մայրաքաղաքի ազատամարտիկների պողոտայի ճանապարհահատվածը Ստեփանակերտի ամենաինտենսիվ երթևեկություն ունեցող հատվածն է։ Եթե դրան գումարենք հանրապետությունում տարեստարի ավելացող տրանսպորտային միջոցների քանակը, ապա հատկապես այս ճանապարհահատվածի օրեցօր աճող ցածր թողունակության պարագայում դժվար է պատկերացնել, թե ինչպիսի երթևեկություն կունենանք մի քանի տարի անց։ Ճանապարհների եւ փողոցների վիճակի վերահսկողության նպատակով ընթացիկ տարվա առաջին կիսամյակում ճանապարհային ոստիկանության կողմից կազմակերպվել է 18 հետազոտություն, որի արդյունքները ակտավորվել եւ ներկայացվել է ԼՂ քաղաքաշինության նախարարություն, քաղաքային եւ շրջանային վարչակազմեր։ ԼՂ ոստիկանության, ճանապարհային ոստիկանության, ճանապարհապարեկային ծառայության ավագ տեսուչ ինժեներ, ոստիկանության ավագ լեյտենանտ Արսեն Խաչատրյանը մեծ հետ զրույցի ընթացքում նշեց, որ Մայրաքաղաքում բոլոր անհրաժեշտ ճանապարհային նշանները արդեն իսկ տեղադրված են, ինչը չի կարելի ասել լուսացույցերի մասով, քանի որ վերջիններիս բավականին հնացել են եւ անհրաժեշտություն կա դրանք փոխարինել նորերով։ Ավագ տեսուչ ինժեները նշեց նաև, որ անհրաժեշտություն կա Մայրաքաղաքի Վարդան Մամիկոնյան, Անդրանիկ, Արթուր Մկրտչյան փողոցների խաչմերուկում տեղադրել նոր լուսացույցային օբյեկտ, իսկ ազատամարտիկների պողոտայի գյուղատնտեսական քոլեջի դիմաց կառուցել ավտոբուսների կանգար, որոնց վերաբերյալ համապատասխան գրություններ են ուղարկվել Ստեփանակերտի քաղաքապետարան։ Այսօրվա դրությամբ Մայրաքաղաքի ամենաինտենսիվ երթևեկությունը ազատամարտիկներ պողոտայում է։ Հատկապես պիկ ժամերին ունենում ենք խցանումներ։ Առաջարկում ենք վերանորոգել Պարսեղով փողոցի ճանապարհահատվածը եւ այդ կերպ լիցքաթափել ազատամարտիկների պողոտան։ Այժմ ձեզ ենք ներկայացնում սույն թվականի օգոստոսի 9-ից 16-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում գրանցված հանցագործությունների, ճանապարհատրանսպորտային պատահարների, ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների, ինչպես նաև կամավոր հանձնված զենք զինամթերքների վերաբերյալ հակիրճ վերլուծականը։ Ըստ ոստիկանության հերթապահ մասի օպերատիվ ամփոփագրերի, նույն ժամանակահատվածում հանրապետության տարածքում արձանագրվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության 5, մարմնական վնասվածք հասցնելու եւ գողության 3-ական, գողության փորձի, խարդախության, պաշտոնայական կեղծիքի, իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրելու, ծեծի, մարդուն առևանգելու բռնաբարության 1-ական հանցագործության դեպքեր։ Կատարված օպերատիվ հետախուզական եւ քննչական աշխատանքների արդյունքում բոլոր դեպքերով հանցագործություններ կատարած անձիկ հայտնաբերվել են։ Նույն ժամանակահատվածում ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 224 վարորդներ, որոնցից 25-ը անսթափ վիճակում, 3-ը առանց վարորդական վկայականի տրանսպորտային միջոցները վարելու, 127-ը սահմանված արագությունը գերազանցելու, իսկ մնացածը այլ կարգի խախտումների համար։ Բնակության շրջանում իրականացված բացատրական աշխատանքների շնորհիվ ոստիկանության քրեական հետախուզության վարչությունը կամովին հանձնվել տոզ տիպի ակոսափող հրացան, իսկ ոստիկանության Մարտունու շրջբաժին F1 տիպի 2 նռնակ առանց պայթուցիչի, 1 հատ սվինդանակ եւ 5.45 մմ տրամաչափի 120 փամփուշտ։ Նշված ժամանակահատվածում հանրապետության տարածքում արձանագրվել է 4 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 4 քաղաքացի մահացել, իսկ 7-ը ստացել է մամնական վնասվածքներ։ Օգոստոսի 12-ին ժամը 18:30-ի սահմաններում Գևորգ Մաղաքելյանը վարելով իրեն ամրակցված իր 2715 ավտոմեքենան Մայրաքաղաքի ազատամարտիկների փողոցի թիվ 26 շենքի մոտ վրայերթի է ենթարկել 1964 թվականին ծնված Մայրաքաղաքի բնակիչ Կամո Արաքելյանին։ Օգոստոսի 14-ին գիշերը ժամը 1-ի սահմաններում Դրամբոն Ստեփանակերտ ավտոճանապարհի 8-րդ կիլոմետրին իրար են բախվել 1991 թվականին ծնված Մարտակերտի շրջանի Վերին Հորաթաղ գյուղի բնակիչ Հայկ Մկրտչյանի վարած Volkswagen Golf 3 եւ Մայրաքաղաքի բնակիչ 1969 թվականին ծնված Արթուր Աղաբեկյանի վարած VAZ 2107 ավտոմեքենաները։ Ինչի հետևանքով Հայկ Մկրտչյանը եւ նրա ուղևոր Մարտակերտ քաղաքի բնակիչ 1986 թվականին ծնված Գրիշա Սարգսյանը մահացել են, իսկ Արթուր Աղաբեկյանը եւ նրա ուղևոր 1971 թվականին ծնված Մարտակերտի շրջանի Վերին Հորաթաղ գյուղի բնակիչ Արայիկ Վանյանը եւ Մայրաքաղաքի բնակիչ 1969 թվականին ծնված Եղիշե Եղիշյանը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել են բուժ հաստատություններ։ Իսկ 20 թվականի օգոստոսի 17-ին մահացել է նաև VAZ 2107 ավտոմեքենայի վարորդ 1969 թվականին ծնված Արթուր Աղաբեկյանը։ Օգոստոսի 14-ին ժամը 16:30-ի սահմաններում Ռուսաստանի Դաշնության քաղաքացի 1965 թվականին ծնված Իվան Իսրայելյանը վարելով իրեն պատկանող VAZ 21010 ավտոմեքենան Ստեփանակերտ Վանք ավտոճանապարհի 43-րդ կիլոմետրին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից եւ գլորվել ձորը։
ինչի հետևանքով ուղևոր 1969 թվականին ծնված Մարտակերտի շրջանի Թբղուլ գյուղի բնակիչ Էդուարդ Իսրայելյանը մահացել է։ Իսկ Իվան Իսրայելյանը Մարտակերտի շրջանի Թբղուլ գյուղի բնակիչ 1999 թվականին ծնված Ավետ Իսրայելյանը եւ Ստեփանագերտ քաղաքի բնակիչ 1993 թվականին ծնված Արթուր Հարությունյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հանրապետական բժշկական կենտրոն։ Օգոստոսի 14-ին ժամը 11:00-ի սահմաններում 1980 թվականին ծնված Դավիթ Պետրոսյանը վարելով ՎԱԶ-2107 ավտոմեքենան Մայրաքաղաքի Հեքիմյան փողոցի թիվ 3 շենքի դիմացի ճանապարհահատվածում վրաերթի է ենթարկել 1999 թվականին ծնված Մայրաքաղաքի բնակչուհի Թաքուի Հախոմյանին, ինչի հետևանքով վերջինը ստացել է նշված վնասվածքները։ Մեր խորին ցավակցություն ենք հայտնում մահացածների ընտանիքներին, մաղթում համբերություն ողբերգության ցավը հաղթահարելու համար։ Հարգելի համերկրացիներ, եւս մեկ անգամ դիմելով ձեր ողջախոհությանը, կոչ ենք անում խստագույնս հետևել ճանապարհային երթևեկության կանոններին եւ երբևիցե ոգելիցի ազդեցությամբ ու սահմանված արագության գերազանցումով չվարել տրանսպորտային միջոցները։ ԼՂ ոստիկանության պետի ցուցումով ճանապարհային ոստիկանությունը անցել է ուժեղացված ծառայության եւ խստացրել է հատկապես հանգստյան գոտիների հարակից ճանապարհահատվածների հսկողությունը։ Մինչև ավտոմեքենայի ղեկը ձեռքն առնելը հիշեք, որ ձեր անփութությունը եւ անտարբերությունը կարող է ողբերգական ավարտ ունենալ ինչպես ձեր, այնպես էլ երթևեկության մնացած մասնակիցների համար։ Ոստիկանությունը բոլոր հնարավոր միջոցներով լծված է ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման աշխատանքներին եւ զգուշացնում է, որ անզիջում է լինելու օրինախախտների նկատմամբ։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Բարին անձ ձեզ։